Արագածոտնի մարզում 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակում 42 դպրոց է կառուցվում։ Որպեսզի պատկերացնենք, ես ընդհանուր Արագածոտնի մարզում 118 դպրոց կա, եւ այդ 118 դպրոցից 42-ը մոտավորապես անում է մեր ամբողջ դպրոցների համարյա թե 50%-ը, որովհետեւ այնտեղ 18 դպրոցի կարգի չգործող դպրոցներ ունենք, այսինքն մենք 50%-ով արդեն թարմացրել ենք մեր դպրոցների կարողականությունը եւ կարող եմ նշել, որ այն աշխատանքները, որ կատարվում են, հիմա դուք նշեցիք, որ մի քանի դպրոցի բացմանը վարչապետն է ներկա գտնվել, եւ ես ինքս մի քանի օր առաջ մեր Արագածավանի դպրոցը արդեն պատրաստ է, բայց բացում չենք արել, արդեն պատրաստ էր։ Այն ծավալի աշխատանքները, որ արվել են եւ արվում են, դրա պտուղները դեռ նոր պիտի քաղենք եւ այդ տեսանելիություն դեռ նոր պիտի երևա, չնայած նրան, որ գիտեմ, որ արդեն այսպես ասած բում է, բայց այդ աշխատանքների հիմնական պտուղները 26 թվականին եւ 27 թվականին կքաղենք, որովհետեւ շինարարության աշխատանքները դեռ ընթացքի մեջ են։